Եվ ցեզ Արեմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի բանձալի զավակները Հրաչ Գաբրիելյան, Արցախ ցիգանայք պատասխան կպահանջեն ռուս խաղաղապահներեն։ Արեմտյան Հայաստանի արհեստն ու արվեստը նոր հաղորդաշարի պրեմիերա։ Ադրբեջանցիները դիքրանագերդի արքայական աղբյուրներ ու բուրագը վերաձերեն զվարճանքի վայրի։ Ցամքով բանալի ջիապեն 40 տոննա ահփավակաձեն։ Արեմտյան Հայաստանի տարածքին մեջ հոթերևութափանները կանխատեսած են արած ցույն, մերգասարույց և ցրդահարություն։ Նիկոսիայի մեջ պաշտոնապես բացված է Կիպրոս Հայաստան բարեկամության այգին։ Շվեյցարիայի մեջ բնակվող հայ բարերար և գործարար Հրաչ Գաբրիելյանը կհանդիսանա Արցախ Բանկ ՓԲ վարչության նախագահը և շվեյցարական Frankfurter USA ժամացույցներ ու արդատրության ընկերության գլխավոր դնորենը։ Հրաչը կբնթևոր անձնունդով Կոստանդուբոլիսեն է։ Հայդարարությունը, որը գարդացոլ է ինչպես քաղաքի բազմազանությունը, այնպես էլ ընտանիքի հպարտությունը, որ ուզակման պատմությունը սկսած է միջնադարեն։ Հրաչի ընտանեկան ժառանգությունը անոր համար բարդավորեցնող և խթան հանդիսացող աշխատանք է, ան իմպուլսիվ է և պատրաստ պայքարի, ան գործի մարդ է, այլ ոչ թե միայն խոսքերու։ Անոր անունը կնշանակե գրագոտ աչք, հեթանոսական նախանշան, որը թույլ կդաթափանցել մարդու հոգին, նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ինչպես հայտնած է լրակիր լրատվական գայքը, Արցախցի խումբմկանայք հանդիպած են Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ զորքերու հրամանատար գեներալ լեյտենանտ Քենադի Անաշկինի հետ, արտահայտելու իրենց մտահոգությունը վերջին շրջանին Ադրբեջանի կողմէ իրականացված անպատիժ մնացած ցանցարցակություններուն ոչռագործություններուն վերաբերյալ։ Անոնք բարձրացայնած են գործող անվտանգության մեխանիզմները վերանայելու անհրաժեշտությունը։ Թիմումին մեջ թվարկած են խաղաղապահներու օրոք Բաքուի հանցակործությունները, անոնց հետևանքով մարդկային զոհերու հանգամանքը։ Վերջինը նոյեմբերի 9-ին արյունոտ թեփքներ։ Ինչպես նշած է գայքը, Արցախի մեջ ռուսական զորքի ներկայության նյութին իրենք ավելի վաղ ընդրադարձած են։ Ըստ գայքի, խաղաղապահները ոչ թե շնոր գնեն արցախցիներուն, այլ Արցախի մեջ են հագահայ ռուս-թուրքական գործարքով։ Անվտանգությունը խաղաղապահները չեն, այլ քաղաքական երաշխիքները, կարգավիճակի և միջազգային ճանաչման դեսքով։ Արցախը բարդական չէ Ռուսաստանին, ընդհակառակը, Ռուսաստանը շատ թանկ պիտի վճարի այն ամենի համար, ինչ Արցախի թեմ կգադարի 1813 թվականին ի վեր։ Western Armenia TV-ի եթերով Արեմտյան Հայաստանի արհեստն ու արվեստը հաղորդաշարի առաջին թողարկումը նվիրված է թաղիքակորձությանը։ Արմատներով Արեմտյան Հայաստան են թաղիքակոր Ցողիկ Ոսկանյանը ներկայացուց այնտեղ մեծ տարածում կդած այս արհեստի կամ ինչպես ինքը հաջող նշած է արվեստի նախապատմության մասին։ Առավել մանրամասն խոսեցավ Բիթլիսի մեջ հայտնի թաղիքակորձներեն, անդրադառնալով դարբեր ժամանակներուն ստեղծված գործերու ընթարություններուն և դարբերություններուն, ներկայացնելով թաղիքի պատրաստման ավանդական և ոչ ավանդական տեխնոլոգիաները։ 44-օրյա պատերազմեն ետք Արցախի դիքրանագերդը ևս անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ, և ահա ադրբեջանցի հեռուստալրագրող Սեդետ Մեմեդովայի YouTube յանալիքին 2021 թվականի հոկտեմբերի 31-ին դեղատրած դեսացայնագրության մեջ առանցին հպարտությամբ ներկայացուցած է, որ դիքրանագերդի արքայական աղբյուրներու բուրագը վերաձվեր է զվարճանքի վայրի։ Ադրբեջանը գխախտե մշակութային ժառանգության պատմականությունը, ամբողջականությունը, գզրգե սերունդներուն ժառանգությունը փոխանցելու հնարավորություն, որը թեմ է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային և բնական ժառանգության պահպանության միջազգային օրեն ընդունված շարք մսկսպունքներուն։ Արեմտյան Հայաստանը խիստորեն գթադաբարդե Ադրբեջանի թրսևորած այս հերթական հագահայկական արարքը բռնազավթված Արցախի հանդեպ, ինչպես և գթադաբարդե Թուրքիայի նման տեսակի գործողությունները Արեմտյան Հայաստանի հանդեպ։ Արեմտյան Հայաստանի Վաննահանքի Փեքյոլու Քավարի քաղաքապետարանի թիմերը 40 տոննա աղբավակաձեն Վանալի ջիապին, որտեղ գլիմայի փոփոխության պատճառով ջուրի մագարտակը նվազած է։ Ի Փեքյոլու Քավարի նահանգապետն ու փոխքաղաքապետը նշելով, որ քաղաքապետարանի նման աշխատանքները նպատակ ունին բարձրացնել քաղաքացիներու իրազեկությունը, հայտարարած են։ Աղբի թափոնները ձովի մեջ ու ափին նետելով, մենք ոչ միայն գաղտոտենք շրջապատը, այլ և գոչնչացնենք բնությունը։ Այս թափոնների մեծ մասը կխառնվի բնության հետ և կենդանի էակները վնաս կգրեն, քանի որ երկար դարիներ կպահանջվի անոնց աստեցությունը վերացնելու համար։ Եկեք միասին ապրինք մաքուր միջավայրի մեջ, մաքուր բահելով բնությունը, ձովն ու օդը։ Ըստ օդերևութաբանության ազգային կենտրոնի կանխատեսումներու, Արեմտյան Հայաստանի հյուսիսային և արևելյան շրջաններուն մեջ կսպասվի խիտ անբավարարություն։
կետրոնական եւ արևելյան Սևձովի ափերուն եւ Իգտիր, Բաղեշվան եւ Սղերտ նահանգներուն մեջ գտիդվին դեղումներ անցրևի դեսկով, Աղրի եւ Հակարի շրջաններուն մեջ արած ցույնի դեսկով։ Բացի այդ, այսօր արաբոդյան եւ Գիշերը հանրապետության առանցին հատվածներու մեջ կսպասվի մարախուղ, մերգասարույց եւ ցրդահարություն։ Նիգոսիայի մեջ պաշտոնապես բացված է Կիպրոս Հայաստան Բարեկամության այգին, որտեղ ներկա եղած է Հունաստանի Հանրապետության մեջ Հայաստանի Հանրապետության նորանշանակ դեսպան Դիկրան Մկրտչյանը։ Բացման արարողությանը ներկա եղած են Կիպրոսի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներ, կուսակցություններու եւ հոգեվոր առաջնորդներ, Կիպրահայ համայնքի ներկայացուցիչներ։ Թեսպան Մկրտչյանը նշելով, որ Կիպրոսը Հայաստանի բնական թաշնագիծն ու բարեկամն է, միաժամանակ բարձր կնահատած է հայ-կիպրական հարաբերություններուն մեջ Կիպրահայ համայնքի թերը առանձնահատուկ շնորհակալություն հայտնելով Վարդգես Մահդեսյանին, որու նախաձեռնությամբ բացված է Կիպրոս Հայաստան բարեկամության այգին։ Բարեկամության այգի բացման շրջանագին կազմակերպած միջոցառումը ավարտված է Սուրբ Աստվածածին Երգչախումբի համասկայինի Սիփան Բարախումբի գդարումներով եւ ընդունելությամբ։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ստեղծագործություններ Հասմիկ Բաղդասարյանի կատարողությամբ։ Սովորական փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։